Kristallayın. Hamovcur Patmakan Ahpürits. Երեք ամիսեր կարող են մեր դիլնես այսպեսի բարի որասում է մարդկանցում է ինչտոց հալա չեմ հասկանում այդ գերիների, այդ մարդկանց, այդ զինվորերի նպատակը որն այդ է, եթե իրան գնացել հայրինը կե հիմա կնելես մի կիչ կար Իսկ դես այդ գերիներով, մեկ այդ գերիներով, զենք էր ձեզ ես կսել։ Այդ են մարդիկ են, որոնք զենքը դրեն եղ պախել եղ մոլորվով։ Ես սա բարձր չեմ կարող ասել։ Ձեզ չի հետա, չում ինչ այդ գերիների ծնողներ